Երկչուի Լիլիթ Կարապետյանը տետատետի եթերում խոսել է 90-ականների երկարվեստի անձնական կյանքի այսօրվա շոու բիզնեսի համար։ Երկչուին անդրադարձել է նաև իր և Ասկեն Սարգսյանի հարաբերություններին։ Կյանքի վերջին երկու տարում Վազգեն Սարգսյանը սիրավեպ է ունեցել երգչուհի Լիլիթ Կարապետյանի հետ։ Այս հարաբերությունների մասին խոսակցություններ միշտ եղել է, սակայն երգչուհին առաջին անգամ խոսել է այդ մասին դեռևս 2020 թվականին, պաշտոնապես հաստատելով լուրերը։ Նրա խոսքով իրենք պատրաստվում էին ամուսնանալ։ Վազգեն Սարգսյանի հետ ունեցած սիրո պատմության մասին բացառիկ անդրադարձը Լիլիթը վստահել էր թերթերից մեկին։ Լիլիթը պատմել է, որ Վազգեն Սարգսյանն իր հանդեպ հետաքրքրություն ցուցաբերել է առաջին հայացքից, թեև անձամբ ծանոթացել են ավելի ուշ։ Գառնի Գեղարդի հարակից տարածքում իրենք յուրահատուկ շուքով նշում էին մահապարտների օրը։ Այդ ժամանակ ես և եղբայրս երգում էինք արձագանք ստուդիայում։ Մեր ամբողջ թիմին հրավիրել էին երգելու այդ միջոցառմանը։ Պարզվում է, հենց ինձ տեսել է բեմում երգելիս խառնվել է իրար հետաքրքրվել, թե ով է քույր և եղբոյր քույրը։ Իրեն սխալ և ինձ ոչ սազական պատասխան էին տվել։ Այդ ժամանակ ես ընկեր ունեի, որի հետ կար ժամանակից նշանվեցի, թե արդեն նշանված էի, հիմա արդեն չեմ հիշում, բայց իրեն ասել էին, իբր ես ինչ-որ տարիքով մարդու ընկերուհին եմ, ինքն էլ պատասխանել էր, ափսոս չէ այդ երեխան, պատմել է Լիլիթը։ Երկչու և Վազգեն Սարգսյանի հաջորդ հանդիպումը կայացել է ավելի ուշ, երբ նա եղբոր հետ աշխատանք է անցել Երևանի ակումբներից մեկում։ Առաջին հանդիպումից բավականին ժամանակ անց մեր տուն զանգեր էին գալիս, բայց մենք չէինք էլ պատկերացնում, որ հնարավոր է դա ինքը լինի։ Երբ մենք արդեն արձագանքում չէինք աշխատում, մեզ հրավիրեցին երգելու ակումբներից մեկում։ Հետո իմացա, որ իր խոսքով են մեզ հրավիրել այնտեղ, ինքն էլ ասել է՝ շատ կուզեմ, քույր և եղբորը կանչեք ձեզ մոտ։ Նա սկսեց շատ հաճախ գալ ակումբ, ասաց, որ ինքն էր զանգում ինձ, այդ ժամանակ արդեն նշանած չունեի, մեր միջև սկսվեց շատ սիրուն ընկերություն։ Վազգեն Սարգսյանը 16 տարի մեծ էր Լիլիթից։ Երգչուհին պատմել է, որ սկզբնակ ամփուլում իրենց շփումը միայն ընկերական էր։ Ես այն ժամանակ 22 տարեկան էի, նայել այդքան մեծ էր ինձանից։ Մոտ 6 ամիս մեզ մոտ պարզապես շփում կար, որից հետո սկսվեց շատ գեղեցիկ պատմություն, որը տևեց 1.5 տարի, մինչ այդ չարաբաստի օրը։ Հենց այդ տարի 1999 թվականին մեր երազանքները, ծրագրերը գնում էին դեպի ամուսնություն։ Եթե այդ չարաբաստիկ դեպքը չլիներ, մեր կյանքն այլ կերպ կդասավորվեր։ Մենք մտածում էինք ամուսնանալու, երեխա ունենալու մասին, նա շատ երեխայապաշտ էր, ուզմունքով հիշում է երգչուհին։ Լիլիթն ասում է, որ սպարապետին ճանաչել է այլ կողմից և հստակ կարող է ասել, նա անփոխարինելի էր։ Ասում են, կատարյալ կամ անփոխարինելի մարդիկ չկան, ես համամիտ չեմ, ինքն անփոխարինելի էր և կատարյալ։ Մեկ-մեկ հետ եմ գնում իմ երազանքների մեջ, ես իրեն ճանաչել եմ այն կողմից, որը նույնիսկ իր ընտանիքի անդամները չգիտեին։ Դա բնական է, սիրո հարցում մարդուն լրիվ այլ կողմից ես ճանաչում։ Վազգենը շատ քնքուշ, նրբազգաց, սիրել իմացող մարդ էր, նա կնամեծար էր, ծնողասեր, հայրենասեր, երեխայապաշտ, սրանք բոլորին հայտնի փաստեր են, սակայն կան բաներ, որոնք միայն ինձ են հայտնի։ Նա 40 տարեկան էր, բայց իր զգացմունքների սիրո արտահայտման ձևի վերաբերմունքի մեջ նման էր 17 տարեկան տղայի։ Ամեն մանրուքով շատ էր ուրախանում, իր տեսակի մարդ այլևս չի լինի, այդ աստիճան հայրենասեր, ես 2 տարի տեսել եմ դա, իսկ ինձ մոտ նա իր ամենաանկեղծ վիճակով էր, ասում է երգչուհին։ Ըստ երգչուհու, սպարապետի հետ հարաբերություններում մի բաց կար, Լիլիթն առ այսօր ափսոսում է, որ այդպես էլ չի հասցրել Վազգեն Սարգսյանին ասել «սիրում եմ քեզ»։ Իմ մեջ չափից շատ հարգանք կար իր նկատմամբ, նույն հարգանքն ինձ պահում էր, թույլ չէր տալիս արտահայտվել, չգիտեմ ինչպես բացատրեմ, բայց իսկապես հարգանքից էր այդպես։ Այդպես էլ իրեն չասացի «սիրում եմ քեզ», ինքն ասում էր, որ սիրում է ինձ, ես չհասցրեցի, չէի պատկերացնում, որ կարող է նման բան լինել, շատ-շատ եմ զղջում դրա համար, թեև ինքը գիտեր, որ ես իրեն սիրում եմ, բայց կուզեի ասած լինել։
Սպարապետից ընդյան օրը Լիլիթը չի քնել։ Ծաղիկներով գնացել է Եռաբլուր, ասում է ուզում էր շուտ գնալ, որպեսզի կառավարական հոսքի մեջ չլիներ։ Լիլիթը պատմում է, որ Սպարապետի վերջին տարեդարձը միասին է նշել։ Միասին էլ բացել է նրա նվերները, որոնցից երկչույն ունեցել է իր մասնաբաժինը։ Նա այդքան ուժեղ մարդ էր, բայց չէր ուզում նշել 40-ամյակը։ Իր վերջին տարեդարձը միասին անցկացրեցինք, իր մայրն իրենց տանը նշում էր ծնունդը։ Վազգենը որոշեց, որ միասին գնանք իրենց տուն, հետո վերադառնանք, բայց հասկացանք, որ միասին գնալն ավելի ժամանակատար կլինի, որոշեցինք, որ ես տանը պատրաստ սպասեմ իրեն։ Նա գնաց տանը, նշեց ծնունդը և շատ շուտ հետ եկավ։ Ամբողջ գիշեր միասին նշեցինք իր ծնունդը։ Երկուսով բացեցինք իր նվերները, ես էլ նվեր ունեցա դրանից, իրեն գրիչների հավաքածուի էին նվիրել, նվիրեց ինձ, քանի որ ես ու եղբայրս երգեր էինք գրում։ Չնայած տարեդարձի օրը Սպարապետն ու Լիլիթը միասին են եղել, երկչույն այնուամենայնիվ չեղավ նրանց տանը։ Նրանից հետաքրքրվեցինք, արդյոք շփում ուներ Բազկեն Սարգսյանի ընտանիքի հետ, ինչպես էին իրեն վերաբերում, հաշվի առնելով երկչու մասնագիտության հանդեպ Հայաստանում եղած վերաբերմունքը, հատկապես 90-ականերին։ Ես շփում չունեի իր ընտանիքի հետ, բոլորիս էլ հայտնի է, որ հատկապես այդ թվականներին Հայաստանում մի քիչ այլ կերպ էին վերաբերում երգչուհու մասնագիտությանը։ Դա շատ խոսակցությունների թեմա էր տալիս, ինձ ասել էին, որ մայրն ուրիշ աղջկա է ուզում, բայց իր պարագայում դա չէր կարող լինել, որովհետև կյանքում առաջին անգամ սիրահարվել էր այնպես, որ որոշել էր ընտանիք կազմել։ Ճիշտ է, մայրն իր համար առաջին տեղում էր, նույն առաջին տեղում հայրենիքն էր, նույն առաջին տեղում իր եղբոր տղան Կարլենն էր, բայց իմ հայտնվելուց հետո նույն առաջին տեղում նաև ես էի։ Երկչու խոսքով Սպարապետը դեմ չէր իր կարիերային, ավելին նա վստահ է, եթե Վազգեն Սարգսյանը ողջ լիներ, թե իր անձնական, թե իր գործնական ճակատագիրն այլ կլիներ։ Նա տեսակով շատ ուրիշ մարդ էր, այնքան կայացած, վստահ եմ, որ եթե նա ողջ լիներ, ամեն ինչ այլ կերպ կդասավորվեր։ Ես որքան հայտնի էի, հարյուրապատիկ ավելի հայտնի կդառնայի։ Նա ինձ միշտ աջակցում էր, շատ-շատ էր սիրում նաև եղբորս Կարենին։ Այն ժամանակ եղբորս ասաց զինվորների մասին լավ երգ գրիր։ Եղբայրս գրեց «Տղերք, պինդ եղեք» երգը։ Երբ իրեն ցույց տվեցինք, շատ էր հավանել, ասում էր այսպիսի երգ էի ուզում, որ զինվորները լսեն այդ երգն ու չզգան, ինչպես է անցնում այդ երկու տարին։ Ասաց այս երգով ու ձեր մյուս երգերով զորամասերում համերգներ տվեք։ Մենք պտտվեցինք Հայաստանի բոլոր զորամասերով, հիշեց երգչուհին։ Համատեղ լուսանկարներ Լիլիթը չունի, ասում է բոլոր համատեղ լուսանկարները նրա մոտ էին, նրա տանը, որտեղ էլ մնացին մահվանից հետո։